Քրիստոս ամեն, հայր մեր, որ հերկինս ես սուրբ եղիցի անուն քո, եկես սարքայություն քո, եղիցին կամք քո, որպես հերկինս և հերկրի, ըսած մեր հանապազորդ դուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողուք մերոց պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյաց մեզի չարե, զի քոյ արքայություն և զորություն և փառք հավիտյանս, ամեն։ Իմաստություն հոր Հիսուս, դուր ինձ իմաստությունս բարիս խորհել և խոսել և գործել առաջի քո համենայն ժամ։ Իչար խորհրդոց, ի բանից և ի գործոց փրկյազիս և ողորմյա քո արարածոց և ինձ բազմամեղիս, ամեն։ Համեցեք։ Հայր մեր, որ հերկի Մենք այսօր գործ կառաքելոց գրքի երկրորդ գլխի երկրորդ հատվածին պիտի անդրադառնանք։ Մեր այսօրվա հանդիպումը մենք վերնագրել ենք այսպես քրիստոնեական առաջին քարոզը։ Նկատի ունենալով այն հանգամանքը, որ ավետարանում Քրիստոսի համբարձումից հետո առաջին անգամ է, որ մենք առաքյալների կողմից և տվյալ դեպքում Պետրոս առաքյալի կողմից երկարաշունչ և շատ կարևոր մի քարոզ ենք լսում, և սա իրականում հոգեգալստից հետո հենց հոգեգալստյան պատմության հետ է կապված, եթե հիշում եք, երբ որ հոգեգալուստը տեղի ունեցավ, առաքյալները սկսեցին օտար լեզուներով խոսել և մարդիկ մտածում էին, թե այս առաքյալները հարբած են, և Պետրոս առաքյալը դուրս եկավ, վերնատնից դուրս եկավ և համախմբված բոլոր այս մարդկանց առաջին քրիստոնեական քարոզը տվեց, և այս քարոզը իրականում ոչ միայն պարզապես մի տեսակ նպատակ ուներ մարդկանց ոգևորելու, մարդկանց իրենց հոգևոր զգացումների մեջ ավելի ամրապնդելու կամ ինչ-որ ապացույցներ ներկայացնելու, որ Քրիստոս իրականում Մեսիա է, այդ ամեն ինչը կա բնականաբար, բայց այս քարոզի ամբողջ մեխը և ամենակարևոր պայմանը այն էր, որի վրա որ Պետրոս առաքյալը շեշտը դնում է, որ ավետարանական բոլոր այն ճշմարտությունները, որոնց կրողը իրենք առաքյալներն են և հավատացյալ քրիստոնյա ժողովուրդը, այդ ճշմարտությունները իրավունք ունեն ապրվելու և իրավունք ունեն կյանքի կոչվելու, որովհետև ոչ թե որ հարբած են, ոչ թե որ զգացմունքների են տրված և այս պահին այսպես զգացմունքայնության ֆոնի վրա այս մարդիկ խոսում են աստվածային ճշմարտությունների մասին և այլն, այլ որովհետև այս մարդիկ իրականում ապրեցին, ինչպես որ առաքյալները ապրեցին այն ամբողջ ճշմարտությունները, որը որ Քրիստոս իրենց սովորեցրեց և որը որ Քրիստոս իրենց պարգևեց։ Եվ առաջին դարում բնական է քարոզը տարածված երևույթներից մեկն էր ոչ միայն քրիստոնեական աշխարհում, այլ առհասարակ։ Կային մարդիկ, ովքեր որ
քրիստոնյաներ չէին, բայց իմաստուններ, այսպես մարդիկ, ովքեր որ կարող էին շրջել քաղաքից քաղաք, ավանից ավան եւ ինչ որ ճշմարտությունների, բարոյախրատական պատմությունների շուրջ քարոզներ անեին։ Բայց Պետրոս Արաքյալի քարոզը բոլորովին այլ ճշմարտության եւ բոլորովին այլ բովանդակություն ուներ։ Եվ անկեղծ ասած այս քարոզը իր կառուցվածքով նաև Պետրոս Արաքյալի այս քարոզը իր կառուցվածքով նաև ուղեցույց է մեզ հոգևորականներից համար։ Եվ եթե ամբողջ այս հատվածը 14-րդ երկրորդ գլխի 14-րդ համարից մինչև գլխի ավարտը մենք այս քարոզը ընթերցենք եւ ուշադրությամբ հետևենք, կտեսնենք, որ 4 կարևոր, այսպես հանգրվաններ ունի Պետրոս Արաքյալի քարոզը։ Առաջինը պարզ վկայություն, ճշմարտության պարզ վկայություն։ Երբ որ խոսում ենք ճշմարտության մասին, մեզ շատ հաճախ թվում է, թե ինչքան բարդ բառեր ու նախադասություններ մենք պիտի փնտրենք, որպեսզի այդ ճշմարտության մասին խոսենք։ Իրականում, եթե դա ճշմարտություն է, ինչ որ բարդ բառեր կամ բարդ նախադասություններ պետք չի փնտրել, որովհետև դա պարզ ճշմարտություն է եւ պետք է շատ պարզ այդ ճշմարտության մասին վկայել, ինչը եւ անում է Պետրոս Արաքյալը։ Բացի ճշմարտության մասին վկայելը, Պետրոս Արաքյալը նաեւ իր այս քարոզում ուսուցանում է ունկնդիրներին, հատկապես շեշտը դնելով նրա վրա, որ տեսեք, ասում է մարգարեությունները, այս էին ասում, իդեմս Քրիստոսի այսպես տեղի ունեցավ, տեսնում եք, որ օրենքը մարգարեությունները ինչպես իրականություն դարձան իդեմս Քրիստոսի երկրային կյանքի։ Եվ հաջորդ հանգրվանը, երրորդ հանգրվանը իր քարոզի մեջ հավատքի հռչակումն էր։ Ինչի ենք մենք հավատում, ում ենք մենք հավատում, որքանով այդ հավատքը իմաստավորված եւ արժեվորված է։ Որովհետև այսօր հատկապես նաև առաքելական շրջանից հետո, չէ, մեր հավատքի հռչակումը նաև դրսևորվեց մեկնողական գրականությամբ, որովհետև եթե մենք խոսում ենք մեր դավանանքի, մեր հավատքի ճշմարտությունների մասին, շատ հաճախ կարիք է լինում մեկնելու, բացատրելու, որովհետև երբեմն մարդիկ ոչ թե որ չեն հասկանում, այլ պարզապես մարդիկ երբեմն եւ դիտավորյալ կամ ոչ դիտավորյալ կարող են այդ ճշմարտությունները աղավաղել կամ շեղել։ Եվ վերջին հանգրվանը բարոյախրատական շեշտադրումն է իր քարոզի մեջ, ինչ պատգամ, ինչ խրատ, որ Արաքյալը տալիս է ունկնդիրներին եւ մարդկանց։ Այսինքն այս քարոզի մեջ հատկապես Պետրոս Արաքյալը շեշտը դնում է այն ճշմարտության վրա, որ Քրիստոսի կյանքը, երկրային տարիների կյանքը մարգարեությունների կատարումներ։ Եվ բնականաբար ունկնդիրները Պետրոս Արաքյալի այս պահին հրեաներն էին։ Այդ որ ասում է ավետարանում պաղեստինցիներ, հույներ, մարեր եւ այլն, այդ նկատի չունի այդ ազգի ներկայացուցիչներին անպայման։ Այստեղ նկատի ունի հրեաներին, ովքեր որ ամբողջ հրեական սփյուռքից հավաքվել էին Երուսաղեմում, ովքեր որ խոսում էին այդ երկրների լեզուներով, որտեղից որ իրենք եկել էին։ Գիտեք, որ նաև առաջի դարում հրեական մեծ սփյուռք կար եւ ամբողջ կայսրության տարածքով հրեաները սփռված էին ու հատուկ այսպես կարևոր տոներին գալիս էին Երուսաղեմ տոներին, հրեական տոներին մասնակցելու։ Այսինքն Պետրոս Արաքյալի խոսքը առաջին հերթին ուղղված է առաքյալներին, կներեք հրեաներին, ովքեր որ շատ լավ գիտեին մարգարեությունները, ովքեր շատ հստակ գիտեին օրենքը եւ գիտեին մարգարեությունները եւ ապացույցներ է բերում փաստելով, որ տեսեք, այն ինչ որ դուք տեսնում եք կամ կարդացել եք կամ սերտել եք մարգարեական գրքերի մեջ, Դեմս Քրիստոսի երկրային կյանքի ի կատարածվել եւ իրականություն է դարձել։ Եվ սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է շատ կարևոր մի բան, որ Աստված իր նախախնամությամբ առաջնորդում է աշխարհը եւ մեր կյանքը։ Քրիստոս նաև Պետրոս Արաքյալը նաև հատուկ ընդգծում է, շեշտադրում է Քրիստոսի մեսիա լինելու գաղափարը իր քարոզում։ Իսկ եթե Քրիստոս մեսիան է, ուրեմն Քրիստոս հավիտենական է
Եվ այդ հավիտենականությանը մասնակից դառնալու ամենակարևոր պայմանը, այդ հավիտենականությունը տեսնելու, այդ հավիտենականությանը հաղորդ դառնալու ամենակարևոր պայմանը, որ մարդը վերածնվի, վերափոխվի։ Եթե մարդը չվերափոխվեց, ավետարանական քարոզը, ճշմարտությունները ավետարանական դառնում են պարզապես ձևապաշտություն, որտեղ դրանք ուղղակի գեղեցիկ խոսքեր չեն, ավետարանական ճշմարտությունները այնպիսի իրականություններ են, որոնք որ պետք է ապրել, իսկ դրանք ապրելու համար, կյանքի կոչելու համար շատ կարևոր է, որ մենք կարողանանք եւ պայծառակերպվել, եւ վերափոխվել, նոր մարդ պիտի դառնա, քրիստոնյան այդ նոր մարդն է, որը կարողանում է ապրել այս ճշմարտություններով։ Մյուս կարևոր հանգամանքը, որ Պետրոս Առաքյալը իր քարոզի մեջ շեշտադրում է, այն է, որ Քրիստոս Դավթի սերնդից էր, որը նույնպես մարգարեական ճշմարտություն է, որտեղ բոլոր հրեաները գիտեին եւ սպասում էին, որ եւ հստակ պատկերացնում էին օրենքներից եւ օրենքի գրքերից ու մարգարեություններից, որ Մեսիան Դավթի սերնդից է լինելու եւ նաեւ այս հանգամանքն է Պետրոս Առաքյալը շեշտադրում ու նույնիսկ իր խոսքի մեջ ասում է ահա Դավիթն էլ, որը որ մեզ հետ է։ Եթե այս հատվածը դուք հիշում եք, ինչ նկատի ուներ։ Հիմա եթե դուք գնաք Երուսաղեմ Վերնատուն, Վերնատան ներքևի հարկում Դավիթ մարգարեի գերեզմանն է։ Այսինքն այն ժամանակ արդեն առաջի դարում հայտնի է եղել, որ Դավիթ մարգարեն այնտեղ թաղված է եղել եւ հրեաների համար դա մի տեսակ սրբավայր էր եւ ասում է ահա Դավիթն էլ մեր մեջ է, իր այս քարոզի մեջ Պետրոս Առաքյալը դա շեշտադրում է եւ ամենակարևոր եզրահանգումը, որ Պետրոս Առաքյալը ինչի վրա շեշտը դնում է, այն է, որ փրկությունը Քրիստոսով է։ Ուրեմն շատ կարևոր է, որ մենք Քրիստոսին ճանաչենք եւ ընդունենք իբրև փրկիչ, իբրև Մեսիա, որը որ մեզ պիտի առաջնորդի երկնքի արքայություն։ Պետրոսը 11-ի հետ վեր կենալով բարձրացրեց իր ձայնը եւ ասաց. «Ով հրեաստանցիներ եւ դուք ամենքդ, որ Երուսաղեմում եք բնակվում, ահա ձեզ հայտնի թող լինի եւ իմ խոսքերին ականջ դրեք։ Սրանք հարբաշտ չեն, ինչպես դուք եք կարծում, քանի որ դեռ առավոտյան ժամը 9 է։ Այլ այն է, որ ասվեց Հովել մարգարեի բերանով, եւ պիտի լինի սրանից հետո վերջին օրերին, ասում է Աստված, որ իմ հոգուց պիտի թափեմ ամեն մարդու վրա, եւ ձեր որդիներն ու ձեր դուստերը պիտի մարգարեանան, ձեր երիտասարդները տեսիլքներ եւ ձեր ծերերը երազներ պիտի տեսնեն։ Եվ իմ ծառաների ու իմ աղախիների վրա այն օրերին իմ հոգուց պիտի թափեմ եւ նրանք պիտի մարգարեանան։ Եվ վերը երկնքում զարմանալի գործեր պիտի ցույց տամ, իսկ ներքևում երկրի վրա նշաններ, արյուն եւ հուր եւ ծխի մրիկ, արեգակը խավար պիտի դառնա եւ լուսինը կարմիր, ինչպես արյուն, քանի դեռ չի եկել Տիրոջ մեծ եւ երևելի օրը։ Եվ պիտի լինի այնպես, որ ամեն ոք, որ Տիրոջ անունը կանչի, պիտի փրկվի։ Պետրոս Առաքյալը այս հատվածում հիշատակում է Հովել մարգարեի խոսքը, որը եւ անդրադարձ է Քրիստոսի երկրային կյանքի եւ նաեւ երկրորդ գալստյան, մինչեւ երկրորդ գալուստ ընկած ժամանակահատվածի իրադարձությունների, որովհետեւ այն ծխի մրիկը, արյունը, սրանք այն իրողություններն են, որոնք պիտի տեղի ունենային աշխարհում մինչև երկրորդ գալուստ, ինչը ցավոք սրտի տեղի է ունենում եւ մեր օրերում եւ նաեւ առհասարակ, այնպես չի, որ ցավոք սրտի աշխարհի ամբողջ պատմության ընթացքին պատերազմները չեն դադարել, շատ կամ քիչ, միշտ էլ մեր կյանքում պատերազմները եղել են եւ մարդիկ անցել են այդ տառապանքի միջով։ Եվ այստեղ հատկապես Պետրոս Առաքյալը նաև շեշտը դնում է, ընդգծում է մարգարեության շնորհը։ Մարգարեությունը դա գուշակություն չէ, ինչպես որ շատերը պատկերացնում են, որովհետև մարգարեություն ասատի ունենք, խոսքը փոխանցել, մարգարեն այն մարդն էր,
ում միջոցով Աստծո խոսքը փոխանցվում էր լայն լսարանին։ Հիմա նույն մենք հոգևորականներս, երբ որ Աստծո խոսքն ենք փոխանցում մարդկանց, սա էլ մարգարեություն է։ Այսինքն սխալ է, միանշանակ, հիմնավորապես սխալ է այն կարծիքը, որ մարգարեն դա գուշակ է։ Երբեք մարգարեն գուշակ չի եղել։ Եվ հին կտակարանյան տրամաբանության մեջ, եւ նոր կտակարանյան տրամաբանության մեջ մարգարեն պաշտոնյա էր, հատուկ ընտրված անձ, հատուկ պաշտոնի համար, մարգարեական պաշտոնի համար, որի առաքելությունը Աստծո խոսքը մարդկանց փոխանցելն էր։ Այստեղ նաև կարևոր է ընդգծել հետևյալը, որ հրեաները առհասարակ ժամանակը երկու մասի են բաժանում, սպասելով այդ տիրոջ օրվան, ինչպես որ Պետրոս առաքյալն է ասում, մինչև որ քանի դեռ ասում է չի եկել տիրոջ մեծ եւ երևելի օրը։ Իսկ քանի որ հրեաների ամբողջ երազանքը Դավթի թագավորություններ, Դավթի թագավորության վերականգնումներ, եւ նաեւ հրեաները հասկանում էին, որ այդ թագավորությունը վերականգնելը իրենց ուժերից վեր է։ Իրենք իրենց ունեցած ուժերով եւ ռեսուրսներով չէին կարող վերականգնել Դավթի այդ հզոր թագավորությունը, ուրեմն հրեաները ակնկալում էին Աստծո օգնությունը, որ Աստծո միջամտությամբ, Աստծո օգնությամբ պիտի գա այդ օրը, պիտի տեղի ունենա իրենց այդ բաղձալի երազանքը եւ այդ օրը իրենք համարում էին Տիրոջ օր։ Այդ օրը արդեն կհամարվեր իրենց համար Տիրոջ օր։ Հրեաների համար ժամանակը երկու մասի էր բաժանվում։ Ներկան, որի մեջ իրենք ապրում էին, որը լի էր դառնությամբ, փորձություններով, դժվարություններով, մանավանդ որ առաջին դարում այս ժամանակահատվածում իրենք գտնվում էին հռոմեական լծի ներքո եւ ոսկե դարը, որին որ իրենք սպասում էին։ Այս երկու ժամանակների մեջտեղում, այս երկու բևեռների մեջտեղում ընկած էր Տիրոջ օրը, պիտի լիներ Տիրոջ օրը, այդ օրը պիտի չարը բարուց զատվեր, բարին պիտի հաղթանակեր եւ հռչակեր իր հաղթանակը։ Իսկ Քրիստոս դա արեց։ Հենց Պետրոս առաքյալի միտքը դա է, որ այդ օրը, Տիրոջ օրը, որ դուք սպասում եք, հենց այսօր է, այս պահն է, որտեղ Քրիստոս հաղթեց մահվանը։ Եվ Քրիստոսի հաղթանակը կարող է դառնալ յուրաքանչյուրի հաղթանակը։ Ուստի այն ինչ որ դուք սպասում եք Տիրոջ օրվան, ամեն վայրկյան դուք կարող եք այդ օրը իրականություն դարձնել։ Այսօր էլ Տիրոջ օրը չէ, կիրակի է։ Եվ Տիրոջ օրը մենք լավ հաղթանակի մի փոքրիկ այսպես կարևոր եւ շատ մեզ համար շատ ոգևորիչ լուր լսեցինք։ Այսինքն իրականում տրված է հնարավորությունը մեզ Աստծո օրը իրականություն դարձնել։ Այդ մենք է որ պիտի կարողանանք Տիրոջ օրը արդեն Քրիստոսի հարությունից հետո Տիրոջ օրը իրականություն դարձնել յուրաքանչյուրիս կյանքում։ Եվ առաքյալը ու քրիստոնեական մեր հայրերը, եկեղեցու հայրերը նաև հռչակում են, որ Տիրոջ օրը արդեն իրականություն է դարձած եւ յուրաքանչյուրիս համար հնարավոր է որ այն իրական դառնա, եթե մենք կվերափոխվենք, եթե մենք կապրենք այդ օրը Աստծո հետ, Տիրոջը ապավինելով եւ Տիրոջը հավատալով։ Շարունակության մեջ շարունակում է Պետրոս առաքյալը. Ով իսրայելացիներ, լսեք այս խոսքերը. Հիսուս Նազովրեցուն այն մարդուն, որին Աստված ձեզ ներկայացրեց զորությամբ, նշաններով ու զարմանալի գործերով, որ Աստված նրա միջով արեց ձեր մեջ, ինչպես դուք իսկ գիտեք այդ, Աստծո սահմանած խորհրդով ու կանխագիտությամբ աննորեների ձեռքը մատնելով խաչապայտի վրա գամեցիք ու սպանեցիք։ Նրան Աստված հարություն տվեց, քանդելով մահվան կապանքները, քանի որ կարելի չէր, որ մահը իշխեր նրան։ Ինքը Դավիթը Հիսուսի մասին ասում է. Նախապես Տիրոջը ամեն ժամ տեսնում էի իմ առաջ, որովհետև նա իմ աչում է, որպեսի չսասանվեմ։ Դրա համար իմ սիրտը ուրախ եղավ եւ իմ լեզուն ցնծաց եւ իմ մարմինն էլ պիտի ապրի հույսով, որովհետև իմ անձը գերեզմանում չես թողնելու, ոչ էլ թույլ ես տալու, որ քո սրբի մարմինը ապականվի։
ինձ ցույց տվիր կյանքի ճանապարհները, քաղցրորեն լցրիր ինձ քո ներկայության ուրախությամբ։ Ով եղբայրներ, պետք է վստահությամբ ասել Դավիթ նահապետի մասին, որ եւ մեռավ, եւ թաղվեց, եւ նրա գերեզմանը կա մեր մեջ մինչեւ այսօր։ Սա այն մասին է, այն վկայությունը, որ ես քիչ առաջ ասացի։ Բայց որովհետև նա մարգարե էր եւ գիտեր, որ Աստված նրան երդվելով խոստացավ նրա որովայնի պտղից մեկին նստեցնել իր գահի վրա, ուստի կանխորոք գիտենալով խոսեց Քրիստոսի հարության մասին, թե նրա անձը գերեզմանում չթողնվեց եւ ոչ էլ նրա մարմինը ապականություն տեսավ։ Դավիթ մարգարեն խոսում է Քրիստոսի հարության մասին։ Այս Հիսուսին է, որ Աստված հարություն տվեց, որին մենք ամենքս վկա ենք, Աստծո աջ ձեռքով բարձրանալով, Սուրբ Հոգու խոստումը ընդունելով, հորից սփռեց այս, որ դուք այժմ տեսնում եք ու լսում, որովհետև Դավիթը, որ երկնքից չէր ելել, ինքն իսկ ասում է. Տերն ասաց իմ տիրոջը, նստիր իմ աջ կողմը, մինչև որ քո թշնամիներին ոտքերիդ տակ իբրև պատվանդան դնեմ։ Արդ Իսրայելի ամբողջ տունը վստահորեն թող իմանա, որ Աստված նրան եւ Տեր եւ օծյալ արեց այն Հիսուսին, որին դուք խաչեցիք։ Այս հատվածում նույն Պետրոս Առաքյալի քարոզի շարունակությունն է, որտեղ որ Պետրոս Առաքյալը հատուկ ընդգծում է, նախ ուզում է ապացուցել հենց նույն Դավիթ մարգարեի խոսքերով, որ Քրիստոսն է Մեսիան, ինչի մասին, որ Դավիթը մարգարեացել է եւ մարգարեացել է Քրիստոսի հարությունը, իսկ հավատացեք, որ 5 կտակարանին, եթե ծանոթ եք, վստահ եմ շատերը ծանոթ եք, 5 կտակարանին շատ թե քիչ ծանոթ մարդը կարա վկայի, որ Դավիթ մարգարեի այս խոսքերը, որ նրա մարմինը գերեզման դրվեց, գերեզմանում չմնաց եւ ապականություն չտեսավ, ուրիշ մեկին վերաբերվել չէր կարող։ Պատմության մեջ 5 կտակարանյան եւ առհասարակ Սուրբ գրային պատմության մեջ չկա մեկ ուրիշ հերոս կամ մեկ ուրիշ անձ, որին կարար այս խոսքերը համապատասխանել, որտեվ միայն Քրիստոս էր, որ դրվեց գերեզման, հարություն առավ եւ նրա մարմինը ապականություն չտեսավ։ Ուրեմն սրանով եւս մեկ անգամ Պետրոս Առաքյալը փորձում է ունկնդիրներին փաստել եւ ապացուցել, որ Դավիթ մարգարեն, որին դուք այդպես պաշտամունքի եք վերածել, որին անվերապահորեն ճանաչում եք իբրև ձեր մեծագույն մարգարեն եւ մեծագույն թագավորը, խոսում է Քրիստոսի, վկայում է Քրիստոսի հարությունը։ Հիմա դուք ինչի չեք հավատում։ Այն Հիսուսին, որին դուք խաչեցիք։ Եվ այստեղ հատուկ ընդգծում է նաև Պետրոս Առաքյալը խաչելության փաստը, բայց շատ նրբորեն ակնարկելով, որ խաչելությունը ողբերգություն չէ, այն ինչ որ դուք խաչեցիք, այն ինչ որ դուք արեցիք Քրիստոսի հետ, դա դեռ ողբերգություն չէ։ Լավ բան չեք արել, լավ չի եղել, որ դուք նման կերպ վարվեցիք Քրիստոսի հետ, բայց դա ողբերգություն չէ, որովհետև խաչը ոչ թե Քրիստոսի կյանքի ավարտը եղավ, այլ Քրիստոսի կյանքի ընդամենը մի հատվածը, այդ խաչելության պատմությունը եւ խաչելությունը առհասարակ։ Խաչը այն պատուհանը դարձավ, որով մեզ համար տեսանելի դարձավ Աստծո սերը եւ Աստծո լույսը։ Խաչը այն պատուհանը դարձավ, որով Աստծո լույսը թափանցեց յուրաքանչյուրիս կյանք եւ մեր կյանքը լուսավորեց։ Իհարկե, այն, որ մենք խոսում ենք, որ Քրիստոս խաչվեց եւ Քրիստոս հենց խաչվելու համար էր եկել աշխարհ, զոհաբերվելու համար էր եկել աշխարհ, դա դեռ չի նշանակում, որ այս փաստը խաչողների մեղքը մեղմացնում է, բայց խաչը պարզապես վկայում է, թե մարդը նույնիսկ մեղքի մեջ, սխալի մեջ ինչքան դաժան կարող է լինել։ Այդ խաչը հենց դա է վկայում մեզ, որ մենք կարող ենք նույնիսկ մեր սխալների եւ դաժանության մեջ շատ ավելի ծայրահեղության հասնել։ Նկատի ունենալով այն հանգամանքը, որ մահապատժի տարբեր ձևեր կային, բայց ընտրեցին Քրիստոսի համար ամենադաժան եւ ամենաանարգ մահվան միջոցը։ Եվ նաեւ, ինչպես եւ ասեցի, Պետրոս Առաքյալը հատուկ ընդգծում է, որ ախր մարգարեներն էլ մարգարեացել են Քրիստոսի խաչելության
ամբողջ այս պատմությունը մարգարեությունների մեջ կա։ Արդյոք այդքան դժվար է հասկանալ, ընդունել եւ հավատալ, որ Քրիստոսն է Մեսիան։ Եվ նաեւ Պետրոս Առաքյալը հատուկ ընդգծում է այստեղ Քրիստոսի հարության փաստը եւ Դավիթ մարգարեի մարգարեությունը մեջտեղ բերելով եւ նաեւ շատ ուղիղ վկայելով, որ Քրիստոս երրորդ օրը հարություն առավ։ Շարունակում է Պետրոս Առաքյալը. Այս լսելով ներկաները զղջացին իրենց սրտերում եւ ասացին Պետրոսին եւ մյուս առաքյալներին. Ինչ պիտի անենք, եղբայրներ։ Պետրոսը նրանց ասաց. ապաշխարեցեք եւ ձեզանից յուրաքանչյուրը թող մկրտվի Տեր Հիսուս Քրիստոսի անունով մեղքերի թողության համար եւ պիտի ընդունեք Սուրբ Հոգու պարգևը։ Որովհետև խոստումը ձեզ համար է, ձեր որդիների եւ բոլոր հեռավորների համար, որոնց կկանչի մեր Տեր Հիսուս Քրիստոս։ Եվ Պետրոսը ուրիշ շատ խոսքերով վկայություն էր բերում, մխիթարում նրանց ու ասում. ազատեցեք ձեր անձը այս խորտակյալ սերնդից։ Բնականաբար, եթե մենք ընդունում ենք աստվածային ճշմարտությունները, ընդունում ենք, որ Քրիստոս Մեսիան է, փրկիչն է, ինչ պիտի անի մեզանից յուրաքանչյուրը։ Ամեն անգամ, երբ որ մենք նույնիսկ քրիստոնյա լինելով, մկրտված լինելով հանդերձ, մեր գիտակցության մեջ փորձում ենք վերաարժևորել, վերաիմաստավորել, որ Քրիստոս մեր փրկիչն է, Քրիստոս մեր Տերն է, իսկ ես ինչպես եմ ապրում ու ինչ պիտի անեմ։ Բնականաբար Պետրոս Առաքյալը մեզ սովորեցնում է ապաշխարեք։ Մարդիկ պետք է ապաշխարեն, որովհետև ապաշխարությունը ենթադրում է ոչ միայն, որ մարդը եթե վատ արարք է արել, էլ պիտի այդ արարքը չանի։ Այո, դա այդպես է, դա ենթադրվում է, բայց դրանից առավել ապաշխարությունը ենթադրում է, որ մարդը պիտի ամբողջ էությամբ իր մտքով փոխվի։ Հիշում եք, որ Քրիստոս ասեց, չէ, մեղքը մտքից է։ Եթե 5 կտակարանում ասվում է մի արա այսինչ կամ այնինչ մեղքը, Քրիստոս ասում է, եթե նույնիսկ մտածեք դրա մասին, արդեն մեղք է, որովհետև մեղքը մտքից է սնվում եւ ծնվում եւ սնվում եւ հետո կյանքի կոչվում։ Ուրեմն հիմա տեսեք, շատ պարզ օրինակ, եթե ինչ որ մեկին այսօր ասեն մարդ կսպանես, թուրք չէ, մարդ կսպանես, կասի ոչ, ասեք դա մարդուց, ասում մեծ մասամբ, հա, հիմա օրինակ, եթե ինձ ասեն մարդ կսպանես, անկեղծ ասած իմ մտքով երբեք չի անցել մարդ սպանել, նորից եմ ասում, թուրքի մասին չի խոսքը, բայց ուրիշ այլ մեղքերի մասին եթե խոսելու լինենք, անցել է իմ մտքով, այ ապաշխարելը այն է, որ ինչպես ես մարդասպանության մեղքի մասին երբևէ չեմ մտածել, այդ մեղքերի ապաշխարությունը սա է, որ մեր միտքը այնպես մաքրվի, պարզվի, որ այդ մեղքերի մասին ես նույնպես չմտածեմ, այսինքն նույնիսկ ինձ մտքիս համար դա զազրելի լինի, հա, որովհետև ապաշխարությունը ըստ էության չի ջնջում անցյալի գործած մեղքը եւ մեղքի հետևանքները, չի ջնջում, մեղքը գործել ես, միանշանակ կունենա այդ մեղքի հետևանք, ուզենք թե չուզենք, պատժի մասին չի խոսքս, պատիժ չէ, այլ մեղքը միանշանակ ունենալու է հետևանք, եւ եթե մենք ապաշխարեցինք, այդ չի նշանակում, որ նախկինում գործած մեր մեղքի հետևանքները կվերանան, բայց ապաշխարությունը մեզ հաշտեցնում է Աստծո հետ եւ փոխում մեր ապագան, փոխում մեր ընթացքը, փոխում է մեր կյանքը, երբ որ մենք իրականում առաջնորդվում ենք Սուրբ Հոգով։ Այս է ապաշխարությունը, ինչի մասին եւ Պետրոս Առաքյալը մեզ սովորեցնում է։ Շարունակենք։ Եվ նրանք հարատևում էին առաքյալների ուսուցման, հաղորդության, հացի բեկանման եւ աղոթքների մեջ։ Բնականաբար հասկանալի է հացի բեկանումը, հաղորդությունը, դա Սուրբ Պատարագն է, Սուրբ Պատարագի Քրիստոսի մարմնի եւ անյան խորհուրդն է։ Ամեն մարդու վրա ընկել էր ահ եւ երկյուղ եւ առաքյալների ձեռքով բազում նշաններ եւ զարմանալի գործեր էին կատարվում։ Հավատացյալներն ամենքը միասին էին եւ ինչ որ ունեին հասարակացեր։ Նրանք վաճառում էին իրենց կալվածքներն ու ինչքերը եւ բաժանում էին բոլորին, ում ինչ որ պետք լիներ։ Ամեն օր միասիրտ
վաղ գնում էին տաճար, տներում իրենց հացը կտրում եւ ուրախությամբ ու սրտի պարզությամբ էին կերակուր ուտում։ Օրհնում էին Աստծուն եւ ամբողջ ժողովրդի մեջ հարգանք էին եւ Տերը օրեցօր փրկվածներին նրանց թվի վրա ավելացնում էր։ Սա այս վերջին հատվածը եկեղեցու նկարագիրն է։ Ինչպիսին պիտի լինի Քրիստոսի եկեղեցին։ Այս սա է իրական եկեղեցին։ Սուրբ գիրք, աղոթք, հացի բեկանում, այսինքն սուրբ հաղորդություն եւ մեկը մյուսին կարեկից լինելու, մեկը մյուսին օգնելու պատրաստակամություն։ Ամբողջ քրիստոնեությունը այստեղ է։ Այս կարճ մի հատվածում իրական Քրիստոսի եկեղեցու, իրական քրիստոնեության գործնական դրսևորումն է, որ Պետրոս Առաքյալը մատնացույց է անում։ Կներեք, գործքի հեղինակը Ղուկաս Ավետարանիչը։ Պարզությամբ էին մարդիկ իրենց հացը ուտում։ Գիտեք ինչքան հրաշալի է այս ձևակերպումը, երբ որ մարդը հաց է ուտում, պարզությամբ, խիղճը հանգիստ, իր արդար վաստակից, եւ ոչ միայն իր արդար վաստակից, այս հացից դիմացինին կարիքավորին բաժին հանելով։ Սա է Քրիստոսի եկեղեցու նկարագիրը, այսպիսին պիտի լինի Քրիստոսի եկեղեցին։ Որտեւ եկեղեցում ամենակարևոր պայմանը, ամենակարևոր պայմաններից մեկը, ոչ ամենակարևորը, այն է, որ այստեղ մշտապես սովորեցնում են մարդկանց, սովորեցնում են Աստծո խոսքը, հոգևոր գիտելիքներ է մարդը ձեռք բերում եկեղեցում։ Եթե մենք ամեն մի օրը, եթե մենք յուրաքանչյուր մեզ պարգևած, Աստծուց պարգևած ամեն մի օրը մենք չենք լցնում մի նոր գիտելիք ձեռք բերելով եւ այդպես չենք առաջ շարժվում, նշանակում է այդ օրը կորած է։ Որևէ բնակավարում, որևէ հանգրվանում, որ կլինի մարդը, կապ չունի։ Գիտելիքը, ամենօրյա գիտելիքը մեր այդ օրը շատ ավելի իմաստավորված եւ ավելի արժեվորված է դարձնում։ Եթե մենք օրվա մեջ մի նոր բան չենք սովորում, կարելի է ասել, որ մենք իզուր ենք ապրել այդ օրը։ Ուղղակի ապրել ենք։ Հետևաբար, այստեղ խոսքս անպայման հոգևոր գիտելիքների մասին չի, թեև առաջին հերթին եւ ամենակարևոր հոգևոր գիտելիքներն են։ Ես սովորելն էլ նկատի չունեմ նստել ինչ-որ մի տող ավետարանից անգիր անել։ Ես նկատի ունեմ մի նոր բացահայտում հոգևոր մեր կյանքում։ Եթե մենք իրապես ուզում ենք հոգևոր կյանքով ապրել, մենք ամեն օր պիտի մի նոր բացահայտում անենք։ Եկեղեցին միաբանություն է, եղբայրություն է, համախմբում է, որը մարդկային մեր այս համայնքի, եկեղեցական համայնքի ամենակարևոր բաղկացուցիչն է։ Եթե չկա այդ միաբանությունը, եղբայրասիրությունը, մեկս մյուսին օգնելու, կարեկից լինելու պատրաստակամությունը, բնականաբար այդ համայնքը համայնք չէ։ Եկեղեցին աղոթքի վայր է, որը նույնպես չափազանց կարևոր է, որովհետև այդ աղոթքի մեջ է մարդ եւ Աստված հանդիպումը իրական եւ տեղի ունենում իրական հանդիպումը մարդու եւ Աստծո։ Առանց աղոթքի չկա այդ հանդիպում, չի կարող այդ հանդիպում տեղի ունենալ։ Ամենապարզ օրինակը, եթե մենք իրար ճանաչում ենք, եթե մենք փողոցում մեկս մյուսի հանդիպենք, պիտի խոսենք իրար հետ։ Անտարբեր չենք անցնի մեկս մյուսի կողքով, չէ՞։ Բնականաբար, եթե մենք եկեղեցի ենք գալիս եւ հանդիպում ենք Աստծուն, պիտի ինչ-որ բան ասենք։ Իսկ թե ինչ կասենք, այս արդեն կարևոր չէ։ Ինչ էլ որ կասենք, կարևորը լինի անկեղծ։ Եթե կլռենք էլ, այդ լռությունն էլ պիտի իմաստ ու բովանդակություն ունենա։ Որտեղ շատ հաճախ մենք գալիս ենք եկեղեցի ու պարզապես լռում ենք, բայց այդ լռությունը դատարկության նշան չէ։ Մենք լռում ենք Աստծո ձայնը լսելու։ Մենք լռում ենք մեր խղճի ձայնը լսելու, երբ որ այս դեպքում արդեն մեր խիղճն է խոսում Աստծո հետ։ Մեզ մնում է լռել ու հետևել ու չխանգարել, որտեղ երբեմն մեր խիղճը մեզ դատապարտում է ու պետք չի դրանից վախենալ։ Ընդհակառակը պետք է չլռեցնել խղճի ձայնը եւ հետևել խղճի ձայնին։ Եվ մյուս կարևոր պարագանդ, եթե դուք ուշադրություն դարձնեք,
Անկախ նրանից մարդ ինչքանով եկեղեցու համայնքի անդամ է կամ ոչ, մարդկանց կյանքի ամենակարևոր իրադարձությունները տեղի են ունենում եկեղեցում։ Ամենակարևոր մեր կյանքի իրադարձությունները։ Առանց եկեղեցու հնարավոր չէ պատկերացնել։ Մկրտությունը կլինի, պսակադրությունը կլինի, չգիտեմ, որևէ մեկ ուրիշ հաղորդություն ստանալը, աղոթքը, որևէ բան, եթե դուք հիմա ձեր մտքով անցնի, չէ՞ որ մեր կյանքի ամենակարևոր իրադարձություններն են դրանք։ Նույնիսկ եթե մենք ամեն օր գալիս ենք եկեղեցի աղոթքի, ես մոմ վառելու մասին չեմ խոսում, այլ անկեղծ աղոթքի մասին եմ խոսում։ Հավատացեք, որ այդ կարծում եմ ովքեր որ այդ փորձառություն ունեն կհամաձայնեն ինձ հետ, որ այդ մեր կյանքի այդ օրվա ամենակարևոր իրադարձությունն է։ Հետևաբար եկեղեցում այն ինչ որ տեղի է ունենում եկեղեցում, տեղի է ունենում նաև մեր մասնակցությամբ։ Մենք այստեղ գալիս ենք մեկս մյուսի հետ համախմբվելու, մենք այստեղ գալիս ենք մեր հավատքը հռչակելու, մենք այստեղ գալիս ենք Աստծո խոսքը լսելու եւ Աստծո օրհնությունը ստանալու։ Սա է այն քարոզը, ինչ որ Պետրոս Առաքյալը երկրորդ գլխի այս հատվածում ներկայացնում է մեզ։ Ես կխնդրեմ այս քարոզը մեր այսօրվա հանդիպումից հետո երկրորդ գլխի այս 14-րդ համարից նորից ընթերցեք։ Յուրաքանչյուրը ձեզ համար։ Վստահ եմ, որ մեկ անգամ, երկու անգամ, երեք անգամ, ինչքան որ կկամենաք, ամեն անգամ ընթերցելուց հետո դուք նոր բան կբացահայտեք եւ նոր բան կսովորեք։ Նույն այս քարոզից։ Կարծեք թե այսքանը, եթե ունեք հարցեր, խնդրեմ, հա Էվա։ Ոչ, չէ, իհարկե ոչ։ Մեղքի հետևանքը պատիժ չի։ Պատիժը մենք հասկանում ենք այսպես. ես վատ արարք արեցի, Աստված էլ ինձ պատժեց։ Բայց հետևանքը ինքը Չէ, մի րոպե, կներեք, էլի։ Աստված նախ ոչ մեկի չի պատժում։ Բայց հիմա եթե ես ձեռքս տանում եմ կրակի վրա եւ ձեռքս այրվում է, այդ պատիժ չի, այդ հետևանքն է իմ սխալ արարքի։ Կամ եթե ես չգիտեմ, որևէ մեղք եմ գործում, գողություն եմ, օրինակ, գողություն եմ անում, կամ մարդ եմ սպանում։ Այդ ունենում է հետևանք մարդիկ օրինակ իմ երեխային, որ տեսնենք, ասեն, ասեն մարդասպանի երեխան է, եւ ուզենք թե չուզենք իմ գործած մեղքը անդրադառնալու է իմ երեխայի վրա, որտեւ իմ երեխան լսելու է, որ իր հասցեին ասում են մարդասպանի երեխա, դա իրեն եւ հոգեբանորեն ճնշում է։ Ոչ, դա պատիժ չի, դա հետևանք է։ Հիմա կուզեք պատիժ ընդունեք, բայց այդ ամեն մարդ յուրովի է դա անցալում, բայց այդ չի նշանակում, որ այդ մարդու ամեն մարդու յուրովի ընկալումը բացարձակ ճշմարտություն է։ Ոչ, պատիժ չի։ Հիմա եթե ուզում եք պատիժ դառնա, խնդրեմ, բայց ինչի եք իզուր տեղը ձեր կյանքը բարդացնում ավելի։ Ես հասկանում եմ, որ ամեն մարդ սիրում է մեղք գործես, պատժվի, պատժից հետո ազատ զգա իրան, որ վсё, մեղքը գործել եմ, պատժվել եմ, հարցը փակվել է, բայց դա պատիժ չի։ Պատիժը երբեք Աստված ոչ մեկի չի պատժում։ Լսեք, խոսքը Քրիստոսի հարությունից հետո եւ Աստծո շնորհի տակ ապրող մարդկանց մասին է։ Հին կտակարանում, քանի որ առաջնորդվում էին մարդիկ օրենքով, այո, օրենքը պատժում էր։ Օրենքը ներել չի կարող։ Ես էլի եմ այդ օրինակը ձեզ բերել, որ ծիծաղելի կլինի, եթե այսօր մարդը հանցագործություն է գործել, գնա դատարան, դատավոր ասի, գիտեք ինչ կա, ձեր աչքերը ինձ դուր եկան, ես ձեզ ներում եմ։ Նման բան չի կարող լինել եւ ծիծաղելի է այդ պատմությունը, հա, այդ պատկերացնելը նույնիսկ։ Օրենքը, եթե խախտեցիր, պիտի պատժվես, տարբերակ չկա։ Այսօր մեր աշխարհիկ օրենքը դա է եւ բոլոր տեղերում այդպես է։ Հիմա նույնը հին կտակարանյան, օրենքը պատժում էր, եթե խախտեցիր։ Այո, հին կտակարանում կար այդ պատիժը, բնականաբար, որտեղ առաջնորդվում էին օրենքով, համե։ Այո, կար, որովհետև օրենքն էր դրված մեջտեղում, բայց նոր կտակարանում օրենքը վերացավ, ոչ թե հանվեց օրենքը, այլ մարդիկ այլևս օրենքի իշխանությունից դուրս եկան եւ Աստծո շնորհի իշխանության տակ են։ Եվ մարդ եւ Աստված հարաբերությունը կարգավորվում է ոչ թե օրենքով հիմա, այլ Աստծո շնորհով, աստվածային սիրով, այստեղ արդեն մարդու պատասխանատվությունն է մեծանում Աստծո հանդեպ։
Տարբերությունը սա է։ Չէ, եթե կներեք, եթե մտքով ես ասում կամ եթե որևէ մեղք մտքովդ անցնում է ու դու դա չես գործում, նշանակում է դու այդ մեղքին հաղթահարեցիր։ Բայց եթե մտքովդ անցնում է, միտքդ սկսում է այդ մեղքի շուրջ ծավալվել, վտանգը կա, որ մի օր դու այդ մեղքը կգործես։ Միշտ այդ վտանգը կա, դրա համար պետք է ուշադիր լինել եւ միտքը արթուն պահել։ Բայց եթե կոնկրետ իրավիճակում, օրինակ ասենք, մտել ես սենյակ, կոնկրետ ինչ-որ բան ես տեսել, կներեք, ինչ-որ մեկի վրա չեմ ուզում այդ օրինակը բերեմ։ Չէ, եթե օրինակ ասենք, մի բան է մարդը տեսնում, որ դուրը գալիս է, այդ պայն մտքով ասում է դա գողանալ, ու երբ որ դա ինքը չի անում, ի վերջո ինքը իրեն կանմեցնում է այդ միտքը եւ այդ արարքը թույլ չի տալիս, նշանակում է ինքը հաղթեց այդ մեղքին, վերջ, այլ ինքը մեղավոր չի։ Խոսքը նրա մասին է, որ մեղքը կարող է մարդուն քիչ-քիչ այնպես առաջնորդել, որ ի վերջո մտքի անցածը, ի վերջո դա կյանքի կոչվի։ Եկեք մի հարց եմ ինձ տվել, ուզում եմ եկել ասել, ոնց կասեք, էլի, սա որ ասում եմ, օրինակ ես դիմացին անկեղծ որ ասում եք եղեք, հա, անկեղծ լինելով ես ձեզի կարող է վիրավորել, լավա չասեմ, թե ասեմ։ Նայած թե ինչի մասին է խոսքը, այո, եթե շատ հաճախ, երբ որ ես տեսնում եմ դիմացինի հետ անկեղծ լինելով կարող եմ վիրավորել, ես չեմ լինի անկեղծ, ոչ թե անկեղծ չեմ լինի, ես անկեղծորեն կասեմ, որ չեմ ասի։ Հիմա այդտեղ անկեղծ չլինելու հակառակը, այստեղ անպայման չի, որ պետք է սուտ խոսել կամ կեղծավորություն անել, կարելի է պարզապես նույն անկեղծությամբ ասել, որ չեմ ասելու, որտեվ չեմ ուզում ասեմ կամ չգիտեմ։ Չէ, ինչու չէ, բոլորիս, ինչու ոչ։ Դե բնականաբար խոսքը այստեղ քեզ իմացող, եթե դու նայած ինչ իրավիճակ է, թույլ տալիս են տեսակցություններ, թե ոչ, եթե քեզ մտերիմ է, եթե քեզ ծանոթ է, բնականաբար ոչ մեկ չի ասում գնա անծանոթին այցելի, թույլ էլ չեն տա։ Խոսքը ծանոթին, իմացող մարդուն, այո։ Չէ, դրա մասին չի խոսքը, իհարկե։ Մենք այստեղ էլի կան հարցեր, եթե չէ, նաև էլեկտրոնային տարբերակով մեզ հարցեր են ուղարկել, ինչպես կարելի ազատվել տարբեր կախվածություններից։ Գիտեք, տարբեր կախվածություններ պետք է հասկանալ կոնկրետ ինչ կախվածության մասին է խոսքը։ Առհասարակ տարբեր տեսակի կախվածություններից ազատվելու ամենաուղիղ եւ ամենահստակ ճանապարհը պարզապես որոշում կայացնելն է։ Մենք չենք սիրում որոշում կայացնել։ Մենք մտածում ենք, որ ես ունեմ այս ինչ կախվածությունը, օրինակ, շատ հաճախ մարդիկ գալիս են եկեղեցի, ասենք խաղամոլությամբ են տառապում, սա էլ կախվածության դրսևորում է, կամ թմրամոլությամբ, հատկապես ցավոք սրտի շատ են խաղամոլությամբ, այսպես ախտով տարված մարդիկ, ովքեր որ կանգնած են լուրջ խնդրի առաջ։ Մարդու հետ խոսում ես բանական, առողջ, միտքը աշխատում է, տրամաբանությունը կա։ Միակ բանը, որ պակասում է, վճռակամությունն է, որոշում կայացնելու վճռակամությունը։ Մեր եկեղեցու հայրերից մեկը, անունը հիմա չեմ հիշի, ասում է հետևյալը. սրբի եւ կործանվող մեղավորի տարբերությունը գիտեք որն է, ընդհանրապես վճռակամությունը։ Այս մի պարզ ճշմարտությունն է բացակայում, ընդհանրապես պետք է որոշում կայացնել, որոշում ես ու անում ես։ Շատ հաճախ մարդիկ գալիս են եկեղեցի եւ դիմում են մեզ, Տեր հայր մի աղոտ կարդա, մեր տղան խաղամոլ է, այդ վիճակից դուրս գա։ Անկեղծ ասած ես այդպիսի աղոտ չգիտեմ, որ այդ աղոթքը կանեմ ու միանգամից այդ տղան կամ այդ մարդը այդ վիճակից դուրս կգա։ Ի վերջո պետք է հասկանալ, ժողովուրդ, որ աղոթքը կախարդական բառեր չեն, աղոթքը մոգություն չի, որ ասեցինք վերջ մարդու կյանքը նույն պահին 180 աստիճան պիտի փոխվեն, որ աճպարարները անում են, չգիտեմ, ինչ-որ բառեր են արտաբերում, մեկ էլ ինչ-որ բան հայտնվում է, ինչ-որ բան անհետանում է։ Աղոթքը այսպիսին չի, աղոթքը մեր առաքելությունն են գծում։
աղոթքը մեր կյանքի նպատակն ու մեր կարողությունների սահմանն է ընդգծում, այն ինչ որ դու աղոթում ես, դու ինքդ պիտի դա անես։ Հստակ աղոթքով մենք մեր առաջ նպատակ ենք դնում եւ մենք փորձում ենք հասնել ինքներս այդ նպատակին։ Հիմա շատերը կասեն, բա Աստված որտեղ է այդտեղ։ Աստված գիտեք որտեղ է։ Երբ որ մենք ամբողջ մեր ջանքը դնում ենք, որ մեր նպատակին հասնենք, բնականաբար միշտ չէ, որ մեր ջանքերը բավարար են։ Այն ինչ որ պակասում է, այն ինչ որ անհնարինն է, Աստված է անում։ Ու հաստատ անում է, բայց մի պայմանով, երբ որ մենք մեր բաժինը անում ենք անվերապահորեն եւ առանց ցուլանալու։ Ոչ թե ինչպես միշտ գալիս ենք մեր խնդիրներն ու խնդիրները գցում ենք Աստծո վրա, դե Աստված ջան, ինչպես ուզում ես հարցերս լուծի, ես գնամ հանգիստ պարկեմ իմ համար։ Սպասեմ, թե երբ այն խնդիրները լուծվում։ Այսպես մարդու խնդիրները չի լուծվում։ Ցանկացած կախվածությունից դուրս գալու ամենակարևոր պայմանը ընդհանրապես որոշում կայացնելն է։ Որոշում կայացրեք եւ ձեր կյանքը կփոխվի։ Դե նշանակում է դա որոշում չեն կայացրել։ Այդ ընդհանրապես Չէ, խոսքս այն որոշման մասին է, որ չի տատանվում եւ չեն երկմտում։ Ընդհանրապես դրա մասին է խոսքս։ Խնդրում եմ ասեք ելք 9-րդ գլխի 17-ից 18-րդ համարները արդյոք այս օրերին են վերաբերում։ Ելք 17 համարում, բայց դու դեռևս ձեռքիդ տակ ես պահում իմ ժողովրդին եւ չարչարում նրան։ Ես ահա վաղնից հենց այս ժամին այնպիսի սաստիկ կարկուտ տեղացնեմ, որպեսզի դեռևս չի եղել Եգիպտոսում իր գոյության օրվանից մինչև այսօր։ Գիտեք, ես չէի ուզի անպայման կապել այսօրվա օրերի հետ, թեև կարա այս հատվածը կապ ունենալ այսօրվա օրերի հետ, բայց այստեղ խոսքը կոնկրետ ելից գրքի այս հատվածը ոչ մի կապ չունի այսօրվա մեր իրականության հետ, որտեղ պարզ իրականություն, դա խոսքը փարավոնի եգիպտացիների փոխաբերական իմաստով կարելի է այսպես կապել, ինչ որ այսպես եզրակացություններ անել, բայց չեմ կարծում, որ այդ ճիշտ մոտեցում է։ Որն է Սուրբ Հոգու պարգևը։ Սուրբ Հոգու պարգևները ավելի ճիշտ զանազան են։ Սուրբ Հոգին տարբեր շնորհներ է բաշխում տարբեր մարդկանց։ Ամեն մեկին տալիս է այն շնորհը, ինչը որ ինքը կամենում է, եւ ասել, որ Սուրբ Հոգու պարգևը կոնկրետ այս մի բանն է, հիմա ամեն մարդ ունի մի շնորհ։ Մեկը խոսել լեզուներ խոսելու, խոսքը սոտար լեզուների բարբաճելու մասին չի։ Լեզուներ խոսելու, օրինակ ասենք, մեր լսարանում կար մարդ, որ շատ հեշտությամբ էր լեզուներ սովորում։ Օտար լեզուներ շատ ինձ շատ դժվար է տրվել լեզուներ, շատ դժվար, օտար լեզու ինձ համար շատ դժվար է սովորել։ Հիմա ես այդ շնորհը չունեմ, մարդկա ունի այդ շնորհը, շատ ավելի հեշտությամբ լեզուներ է սովորում։ Մարդկա ավելի մաթեմատիկական, այսպես, հա, ուղղվածության մեջ շնորհները առատ են։ Այսինքն շնորհները Սուրբ Հոգու տարբեր են եւ մենք չենք որոշում, թե Աստված մեզ կոնկրետ ինչ շնորհ տա։ Պարզապես այն շնորհը, որը որ մեզ տրված է, մենք պիտի դա կարողանանք լայնորեն եւ ամբողջությամբ կիրառել եւ դա ոչ միայն մեր, այլ նաեւ մեր շուրջը գտնվող մարդկանց օգուտին ծառայի։ Երևի թե այսքան էլ հարցեր չկան, ավարտենք։ Պահպանյազ մեզ Քրիստոս Աստված ընթովանյավ Սուրբ եւ պատվական խաչիքո, փրկյա ազատյա հերևելի եւ հանրևույթ թշնամվույն, արժանավորյա գոհությամբ փառավորել, Սայր եւ Սորթի եւ Սուրբ Հոգիտ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Աստված պահապան ձեզ։